Այսօր բազմազան է իմ սեղանը, գուրմանների համար է, ես ինքս գուրման եմ, բայց ցավոք այս սմբուկով ուտեստը չեմ կարող օգտագործել, դրա համար ես ձեզ ցույց կտամ երկու տարբերակ, մեկը սմբուկով, տավարի միսը լցոնած, եւ մյուսը դդմիկով, քանի որ այստեղ էլ կան շատ մարդիկ, ովքեր ունեն սմբուկից ալերգիա, ինչպես նաեւ ես նույնիսկ խորովելուց ունեմ ալերգիա, սիրելիները շատ հետաքրքիր մի ուտեստ է, անկեղծ ասած, այս ուտեստը հատուկ ձեզ համար եմ մշակել, Երևի թե չեք պատկերացնի, բայց ամեն օր մտածում եմ, ինչ նոր բան անեմ, որովհետև կան մարդիկ, որոնք երկար են սնվում, եւ բացի այն, որ առողջականը, նաեւ իրանք արդեն սովորում են այն դայետին, եւ եթե միտեղ մի բան ուտում են, իժոգաներ են ունենում, փքվածություն եւ դարձել է սովորություն։ Իսկ սովորության համար ես որոշել եմ պատրաստել համեղ եւ հետաքրքիր ուտեստներ։ Այս ուտեստը կոչվում է Endayet նարնջագույն համար 2 ու բոլոր այն մարդիկ ովքեր որ կսիրեն ես հետո բաղադրատոմսը երբ որ տեղադրեմ արդեն նույնիսկ գրված կլինի թե ում համար է ավելի կարևոր այս ուտեստը եւ կցույց տամ ձեզ նաեւ այն ամենը ինչ որ անելու ենք նույնը դդմիկով հիմա ես այս հրաշք սմբուկը պետք է անցկացնեմ քերիչով Մինչև որ ինքը տապակի մեջ կլինի, ես կմարինացնեմ իմ միսը։ Վերցնում եք սմբուկը, անցկացնում եք մեծ քերիչով։ Քերիչով անցկացնում ենք ամբողջական, անպայման կեղևազրկեք, սիրելիներս։ Եվ քերիչով անցկացնելուց հետո, ուրեմն ինչ ենք անում, ինձ այսօր պետք է գալու Սեղանի վրա եթե ուշադիր լանեք, իրոք բազմազան է այսօրվա իմ տեսականին Տեսեք, վերցնում ենք տնական յուղ, ես կուղարկեմ ջեռուց, ուղղակի նկարահանման համար ինձ հարմար չէ, այդքան ժամանակ չունեմ, տնական յուղ, բլենդ արված սոխ, քանի որ ինձ մոտ շատերը կան, որ սոխի հատիկները չեն ուտում, բայց դուք կարող եք անել մանր կտրատած կարմիր սոխ, վերցնում ենք և ուղարկում ենք օջախի վրա, որպեսզի կարողանանք իրան տապակենք Տապակելուց հետո կավելացնեմ մնացած ինգրեդիենտները Մինչև միջուկը իմ մոտ կպատրաստվի գազի վրա է, օջախին է, ես հիմա ցույց կտամ ինչպես եմ մարինացնելու այս սիրուն միսիկները Ամեն մեկը սիրում եմ, որ ես առանձին անեմ Քանի որ տենց ինձ ավելի, ոնց որ ավելի եմ ես պատկերացնում, թե ինչ արեցի Համեմելու եմ, վայ, վրացական, խմելի, սունելի Պետք անեմ սև բիբար, կարմիր բիբար, սև բիբար, խմելի սունելի բանջարեղը, իսկ այս գաղտնիքը լցոնելու ժամանակ ենք անում, սա էլի շատ եմ սիրում վրացական այդ պոպոքային բաները, հիմա միասին կանենք սև բիբար, կարմիր բիբար, բանջարեղենային համեմունք և խմելի սունելի և ցույց կտամ փաթեթավորումը ոնց ենք անում մեր հրաշք ռեհանով, ծիտրոնով արդեն միսն ենք համեմելու, արդեն միջուկն ենք համեմելու Գիտեք չէ, ժարիտ չեմ սիրում, ես ձեզ բազում անգամներ ասել եմ, ժարիտը իմ համար ընդունելի չի Ես իրան կարծես թե շոք է խաշում եմ յուղի և սոխի մեջ, տեսեք ինքը շատ նուրբ թեթև, ավելացնելու եմ արդեն լցոնս կարմիր բիբար, սև բիբար, Այստեղ խմելի սունելին չենք օգտագործում, այստեղ օգտագործելու ենք ինչ, ծիտրոն հայկական, ես ավելացնելու եմ ըստ ցանկության, մարդիկ կան սիրում են համեմով, մարդիկ կան սիրում են մաղադանոց, մարդիկ կան սամիթով Ես սամիթը թողնում եմ դդմիկի հետ, որովհետև ինքը իր հետն է Այստեղ անելու ենք մաղադանոց և համեմ Թարմը անպայման Անում մեր միջուկը և լցոնում ենք Լցոնման մեջ ունենք մի շատ կարևոր բան Եթե կան մարդիկ, ովքեր սիրում են կծու, կարող եք թարմը կարմիր բիբարը կտրել և դնել մեջը, դա ուղղակի օգնության կարգով եմ ասում, բայց պոպոկ եթե չունեք ալերգիա, կարող եք օգտագործել, այսենց լցոնելուց ավելացնում ենք մանրացրած պոպոկ,
փաթաթելու ենք, տեսեք։ Իրան ոչ մի փայտիկ, ոչ մի բան պետք չի։ Այսպես փաթաթում ենք, այսպես սիրուն տեղադրում ենք, որպեսզի գնա ջեռոց։